Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սյուրքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրերում Հայաստանում տեղի է ունենում Սասնա Ծռեր խմբի դատավարությունը։ Այդ դատավարության մեջ է նաև նյույորքահայ մեր հայրենակից Գարո Եղնուկյանը Սասնա Ծռերին աջակցելու համար։ Այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել մի քանի դրվագներ այդ դատավարության առաջին նիստերի մասին։ Երևանի ավան և նոր շրջանի դատարանում շուրջ մեկ ամիս է, որ սկսվել է Սասնա Ծռեր խմբի 12 անդամների և 2 աջակիցների դրմբած դատավարությունը։ Դատավարությունը տեղի է ունենում Երևանի ոստիկանական գնդի գրավելուց 11 ամիս անց։ Դատավարությունը հենց սկզբից արդեն լի էր խոչընդոտներով։ Նախ սրահը այնքան փոքր էր, որ Հայաստանի տարբեր շրջանների ժամանած մեղադրյալների հարազատները չէին կարողանում ներս մտնել տեղ չլինելու պատճառով։ Ասեցին տեղ չկա դահլիճում, կարգադրիչները երբ որ կարգադրեն, թույլ կտանք։ Այդքանը ինձ մոտ Եղնուկյանի աղջիկներն էին, Կյուրեղյանների մայրն էր, ոչ մեկին ներս չէին թողել։ Դիտավորություն, որ ժողովրդին անդադ պահվեն լարված վիճակում։ Ոչ միայն մեղադրալների հարազատներին էին արգելում ներս մտնել, այլ նաև փաստաբանին։ Սկզբից ինձ արգելեցին, թե տեղ չկա, հետո երբ որ ես ավելի այսպես ուժգին սկսեցի պահանջել ներս մտնել, դատական նիստը հետաձգվեց։ Եթե մենք այդտեղ նիստ անենք, դա լինելու է դռնփակ դատական նիստ, առանց լրագրողների, հանրության ու ազգականների։ Դատարանը, ով հանդես է գալիս պետության անունից, պարտավոր էր համապատասխան միջոցներ ձեռնարկել, ինչ չէին կատարել։ Սա ոչ թե անգործություն էր, սա դիտավորյալ քայլ, որպեսզի դատական նիստը տապալվի։ Դատական առաջին նիստը հետաձգվեց սկսվելուց րոպեներ անց։ Հիմնական պատճառաբանությունը դատարանում տիրող անկարգ վիճակն էր։ Դատարանի դահլիճում նաև ծեծկրտուք էր հասունացել։ Դատավոր Արտուշ Գաբրիելյանը վիճակի չէր լրացնելու դահլիճը դատական նիստը սկսելու համար։ Մեղադրյալի աթոռին էր հայտնվել նաև նյույորքահայ Գարո Եղնուկյանը, որը տարիներ առաջ թողնելով իր նյույորքյան հարմարավետ և հանգիստ կյանքը, կնոջ և զավակների հետ տեղափոխվեց Հայաստան։ Թող զավակներս հայ մեծանան։ Այս մղումներով էր, որ Գարոն մեկնեց Հայաստան։ Հայաստանում Գարոյի միակ մեղքը նրանում էր, որ չկարողացավ անտարբեր մնալ հայրենիքում տիրող անիրավությունների հանդեպ, դարձավ ընդդիմադիր խորհրդարանի անդամ։ Այս դատավարության առիթով Գարո Եղնուկյանի փաստաբանը գտնում է, որ իր պաշտպանյալին հասցեագրված մեղադրանքը ծիծաղելի է և որ այդ ավելի շուտ հաշվեհարդար է Գարո Եղնուկյանի նկատմամբ։ Ձեր պաշտպանյալը մեղադրվում է Սասնա Ծռերին օժանդակելու մեջ, ձեզ համար այս նորությունը ապացուցված է։ Ծիծաղելի մեղադրանքով է, մեղադրում են, որ նա ապահովել է քաղաքացիների տեղափոխումը Ա-կետից Բ-կետ, որ նա նպաստել է ինչ-որ մեկի միջոցով, այսինքն ընդհանրապես մեղադրանք չկա, անգամ մենք խնդրել ենք բացատրել, մեղադրանքը չի բացատրված, սա հաշվի հարդար է, մենք գտնում ենք հաշվի հարդար Գարո Եղնուկյանի նկատմամբ, և սա ապացուցում է, որ բացի այդ արհեստական Գարո Եղնուկյանի մեղադրանքը որևէ ձևով չի առնչվում մնացած Սասնա Ծռերի մեղադրանքի հետ, բայց քնչական մարմինը դատախազությունը այսպես խելացի կեսված կընդունելով, ես տեսանք մենք, անգամ չկարողացավ դատական նիստը սկսել, էլուր մնաց, որ շատ արագ պետք է ոգսամիջ ժամկետում դատաքննություն։ Մենք իհարկե կարծում ենք, որ այսպես չի կարող շարունակվել, առաջիկայում մենք բնականաբար մեր ձայնը կբարձրացնենք, արդեն եվրոպական դատարան դիմումներ են ներկայացել և չի կարելի դատական համակարգը այսքան դեգրադացնել, այսքան նվաստացնել և արդարադատությունը այսպես մատուցել։
Այսուհանդերձ Հայաստանում ընդդիմադիր խորհրդարանի անդամ Կարո Եղնուկյանին առաջադրված է մեղադրանք, որ նա ընդդիմադիր խորհրդարանի նախագահ Ժիրայր Սեֆիլյանին և մի շարք այլ անձանց բանտերից ազատ արձակելու պահանջներ է ներկայացրել։ Դրանից հետո օժանդակել է նաև Սասնա Ծռերին ոստիկանության տարածքը գրավելուն և պատանդ վերցնելուն։ Դատավարությունը շարունակվում է։